Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Հանրապետության նախագահ Ագն Խաչատուրյանը հոկտեմբերի 24-ին ստորագրել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանից համանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը վավերացնելու վերաբերյալ օրենքը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ևս հրամանագիր է ստորագրել Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը հաստատելու մասին, այս տեղեկությունը տարածել են ադրբեջանական դրատվամիջոցները։ Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը որոշում է ստորագրել Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման միջոցառումները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովինքից Եվրամիության հետ մուտքի արտոնագրերի ռեժիմի ազատականացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից անհրաժեշտ հանձնարարությունների և գործողությունների համակարգման ներառյալ Եվրամիության հետ մուտքի արտոնագրերի երկխոսության գործողության ծրագրի մշակման և իրականացման նպատակով աշխատանքային խումբ ստեղծելու և դրա անհատական կազմը հաստատելու մասին։ Այսօր Վրաստանում կկայանան հերթական խորհրդարանական ընտրությունները, Հայաստանում գտնվող Վրաստանի քաղաքացիները կկարողանան քվեարկել Երևանում Վրաստանի դեսպանատանը բացված ընտրատեղամասում։ Թեմայի շուրջ զրուցել են գործընկերներս։ Թեև ընտրություններին 19 քաղաքական ուժ է ներկայացված, իրական շանսեր խորհրդանում հայտնվելու, դրանցից ընդամենը 5-ը ունեն։ Նո ակնհայտ ֆավորիտ է ներկայումս իշխող վրացական երազանք կուսակցությունը և Միխայել Սահակաշվիլի թիմակիցների շուրջ ձևավորված դաշինքը։ Բայց ևս 3 կուսակցություններ կամ քաղաքական ուժեր կան, որոնք հավակնում են այդ 3-րդ ուժ կոչվածի դերին, հա։ Դրանցից մեկը նախկին վարչապետ Գյորգի Գախարյայի թիմակիցների կուսակցությունն է, երկրորդը ուժեղ Վրաստան դաշինքն է, որը ձևավորել է մի խումբ տեխնոկրատներ և գործարարներ, և լիբերալ բնույթ ունեցող այդ հանուն փոփոխությունների դաշինքն է։ Վերջին 4 արևմտամետ կուսակցությունները կարող էին միավորվել, այդպիսի հույս ուներ Վրաստանի նախագահ Զուրաբիշվիլին, ով փորձել էր նպաստել նրանց համախմբմանը։ Չհաջողվեց համախմբվել, բայց նախագահի նախաձեռնությամբ մի խումբ կուսակցություններ ստորագրեցին այդպես կոչված վրացական խարտիան, որով պայմանավորվեցին խորհրդարան անցնելու դեպքում ձևավորել կոալիցիա և հաղթելու դեպքում ստեղծել փող անցումային ժամանակավոր կառավարություն տեխնոկրատներից բաղկացած։ Նախագահը սկզբանե հայտարարել, որ մինչև ընտրությունները կհայտարարի պոտենցիալ վարչապետի անունը, սակայն պարզվեց, որ պատրաստ չեն անունը հրապարակելու, արդեն ընտրություններից հետո հայտնի կլինի, և նախագահը չի բացառել, որ ինքը կփորձի ստանձնել այդ դերը, եթե վայելի բոլոր ընդդիմադիրների աջակցությունը։ Ընտրություններից 3 օր առաջ հրապարակվեցին 3 տարբեր սոցիոլոգիական հարցումների արդյունքները։ Դրանցից 2-ի արդյունքները շատ մոտ են։ Այսպիսով այդ 2 հարցում այդ վերլուծական կենտրոնը կանխատեսում են, որ վրացական երազանքը կստանա 34-ից 35% ձայն, իսկ 4 ընդդիմադիր կուսակցություններ միասին 51-ից 53% ձայն։ Բայց 3-րդ հարցման արդյունքները բոլորովին տարբերվում են, այն պատվիրել է իշխանամետ Իմեդի կուսակցությունը, և ահա այս դեպքում արդեն կանխատեսվում է, որ իշխող կուսակցությունը կհավաքի մոտ 60% ձայն, իսկ ընտրական շեմը կկարողանան հաղթահարել ընդամենը 2 ընդդիմադիր կուսակցություններ, որոնք միասին կունենան ոչ ավել քան 23%։ Դժվարանում եմ ասել, թե որ հարցման արդյունքներին ավելի ճիշտ կլինի հավատալ, բայց այնուամենայնիվ պետք է նկատենք, որ ընդդիմությունը որոշակի շանսեր դեռևս ունի ընտրություններում հաղթելու, եթե իսկապես համախմբվի։ Ամեն դեպքում ակնկալվում են պոստ-էլեկտորալ զարգացումներ, պրոցեսներ, չի բացառվում, որ փողոցային հրապարակային այսպիսի շարժումներ
եւ անկարգություններ, անգամ եւ պատահական չէ, որ Հայաստանի կառավարությունը ընտրություններից 2 օր առաջ որոշել էր դասել կենտրոնական ընտրական հանձնաժողովը այն ռազմավարական նշանակության օբյեկտների շարքին, որոնց մուտքի մոտ պիկետ անցկացնելը քրեորեն հետապնդվում է։ Դա նշանակում է, որ սպասում են այնտեղ ինչ-որ ուժային գործողությունների փորձ։ Արդյոք իսկ հայկական թեման ընտրություններում որպես գործիք օգտագործվել է։ Ինչպես միշտ հայկական այսպես հետքը այդ թեման կրկին օգտագործել են ընդդիմախոսներին վարկաբեկելու համար։ Ժամանակին, երբ նախագահ Սահակաշվիլին իրեն էին, չէ՞, մեղադրում հայկական արմատներ ունենալու մեջ, հիմա արդեն ընդդիմության առաջնորդների դեմ են օգտագործում նույն այդ գործիքը։ Ամենա այսպես տխրահարչակ դեպքը տեղի ունեցավ հոկտեմբերի 11-ին, երբ իշխանամետ մի հեռուստաընկերության լրագրող ընդդիմադիր գործիչ Մամուկա Խազարաձեին հարց տվեց, թե արդյոք ինչու է նա թաքցնում իր հայկական արմատները։ Նաև ցուցադրել էին հարցազրույց մի հայազգի մարդու հետ, որը պնդում էր, թե իբր Խազարաձեն նրա ազգականն է։ Ինքը Խազարաձեն հերքել է այն, որ հայկական արմատներ ունի, բայց ասել է, որ եթե ունենար հայկական արմատներ, առանց որևէ խնդրի խոստովաներ կհայտարարեր այդ մասին հրապարակային ձևով, ներեղություն է խնդրել եղբայրական հայ ժողովրդից իշխանությունների կողմից հայերի դեմ սկսված այս հրապարակային արշավի համար։ Իդեպ Միխայել Սահակաշվիլին ուղերձով դիմել է հայազգի Վրաստանի քաղաքացիներին, կոչ անելով նրանց անպայման մասնակցել ընտրություններին, քանի որ, ինչպես ինքն է ասել, այս ընտրությունների արդյունքից կախված է ոչ միայն Վրաստանի, այլ նաև Հայաստանի ճակատագիրը։ Իդեպ նվան բովանդակությամբ ուղերձ է եղել Սահակաշվիլին նաև Վրաստանում ապրող ադրբեջանցիներին։ Նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին նույնպես դիմել է հայերին, ասելով, որ այս ընտրություններով վճռվում է նաև Հայաստանի ճակատագիրը, քանի որ եթե Վրաստանը չվերադառնա ինտեգրման ուղի վրա, Հայաստանի համար դա նույնպես ողբերգություն է լինելու։ Իշխող խուսակցությունը իր հայազգի ընտրողներին դիմելու անհրաժեշտություն չի նկատել։ Իսկ քանի հայրենակից կարող ենք ունենալ ապագա խորհրդարանում։ Ինչպես ասացի, 19 քաղաքական ուժ են մասնակցում ընտրություններին, դրանցից ընդամենը 5-ն են նպատակահարմար համարել իրենց կուսակցական ցուցակում ազգությամբ հայ տեխնացուներ ունենալու, եւ ընդամենը կուսակցություններից մեկն է իր ցուցակի անցողիկ տեղերում հայերին տեղ հատկացրել։ Դա իշխող վրացական երազանք կուսակցությունն է, որի ցուցակում մեր հայրենակից Սամվել Մանուկյանը 36-րդ տեղում է, այսինքն վստահ կարող ենք լինել, որ նա անցնում է, իսկ Սումբատ Կուրիղյանը 68-րդ տեղում է, այսինքն նա կանցնի միայն եթե իշխող կուսակցությունը համոզիչ հաղթանակ կրի։ Ինչ վերաբերում է անդիմադիր կուսակցությունների, ապա ցուցակներում կան հայեր, բայց նրանց շանսերը կարծում եմ զրոյական են։ Օրինակ, ազգային շարժումը Արսեն Կարապետյանին ընդամենը 90-րդ տեղն է առաջարկել, հանուն փոփոխությունների դաշինքում Մելիք Ռայսյանը 46-րդ տեղնում է, իսկ Գախարյայի կուսակցության ցուցակում Նարինե Գինոսյանը 55-րդ տեղում։ Այսինքն, լավագույն դեպքում ապագա խորհրդարանում կունենանք 2 հայ, վատագույն դեպքում 1։ Շնորհակալություն Արսեն։ Իսրայելը հայտարարել է, որ թիրախային արվածներ է հասցրել Իրանի ռազմական օբյեկտներին ու պատասխան այս ամսվա սկզբին Իսրայելի վրա իրանական հարձակումների։ Ցախալի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ թիրախավորվել են Իրանի հրթիռների արտադրության օբյեկտները, ինչպես նաև երկիրոտ հրթիռային համալիրները։ Իսրայելի պաշտպանության բանակի ներկայացուցիչը նշել է, որ ինչպես աշխարհի յուրաքանչյուր ինքնիշխան երկիր, Իսրայելը ունի պատասխան տալու իրավունք և պաշտավորություն։ Իրենց հերթին Իրանի հակաօդային պաշտպանության ուժերը հայտարարել են, որ Իսրայելը հարձակվել է Թերանի, Խուզեստանի և Իլամ նահանգների մի շարք ռազմական կենտրոնների վրա։ Հաղորդվում է, որ հարձակումը հաջողությամբ կասեցվել է, ավելի վաղ տեղի լրատվամիջոցները հաղորդել էին, որ մի քանի պայթուններ են որոտացել Իրանի մայրաքաղաք Թերանում և մոտակա Քարաչ քաղաքում։ Իրանում մի քանի ժամով սահմանափակվել է օդային հաղորդակցությունը։ Շանթ Ռեզիդենս նոր բնակելի թաղամաս մայրաքաղաքի ամենահարուստ ենթակառուցվածքներով հատվածում։ Բնակելի այս համալիրը խոստանում է լավագույն պայմաններն ու գնային լավագույն առաջարկները, որոնք ներկայացվել են նաև Տուն Էքսպո 2024 միջազգային ցուցահանդեսում։
ինչ է պետք բարեկեցիկ ու հարմարավետ կյանքի ապահովման համար։ Հարցին անդրադառնալիս առաջինը, որ գալիս է մտքիդ, անկասկած բնակարանն է։ Տուն, որը կարող է իր բոլոր հարմարություններով ստեղծել այդ միջավայրն ու տալ կատարյալ հանգստի հնարավորություն։ Իր մեգա հնարավորություններով ու մեգա պայմաններով ձեզ է ներկայանում նաև Շանթ ռեզիդենսը, գեղեցիկ ու ժամանակակից բնակելի թաղամաս, բաղկացած 11 շենքից և 870 բնակարանից։ Եվ այս ամենը Սևանի 21 հասեյում, մայրաքաղաքի ենթակառուցվածքներով ամենահարուստ շրջաններից մեկում։ Թաղամասը գտնվում է Երևանի կենտրոնից 2 կիլոմետր հեռավորության վրա, Սասունցի Դավիթ մետրո կայարանի և Երևան Մոլ առևտրի կենտրոնի հարևանությամբ։ Թաղամասը ընձեռում է բազմապիսի ժամանցային և սպորտային հնարավորություններ հարմարեցված տարիքային բոլոր խմբերի համար։ Մասնավորապես թաղամասը իր ապագա բնակիչներին առաջարկում է ճարտարապետական լավագույն լուծումներով կառուցված լուսավոր և հարմարավետ բնակարաններ, լանդշաֆտային դիզայն և կանաչապատ բակային հատված, խաղահրապարակներ և սպորտային մարզադաշտեր, սուպերմարկետ, մանկապարտեզ, անվտանգություն և բարձր սեսմակայնություն։ Բարձր որակով, առողջ և գեղեցիկ կյանքի լավագույն պայմաններով։ Ձեզ գուցե թվա, թե այս ամենը հնարավոր չէ ձեռք բերել առանց աստղաբաշխական գումարների, բայց արի ու տես, որ Շանթ ռեզիդենսի պարագայում դա ոչ միայն հնարավոր է, այլև հասանելի շատ-շատերին։ Բնակարաններ կան քառակուսի մետրը 420,000 դրամից սկսած, բայց սա վերջնական արժեքը չէ, գործում է զեղչային ճկուն համակարգ։ 30% կանխավճարի դեպքում ամբողջ բնակարանի արժեքը զեղչվում է 15%-ով, 50% կանխավճարի դեպքում բնակարանի ամբողջ արժեքը զեղչվում է 20%-ով և ամբողջական միանվակ կանխավճարով գնելու դեպքում բնակարանի արժեքը զեղչվում է 25%-ով։ Իսկ առաջին 3 մասնաշենքերի համար Տուն Էքսպոյի շրջանակներում նույնպես ունեն գրավիչ առաջարկ, դրանք յուրաքանչյուր բնակարանի քառակուսի մետրի արժեք 3%-ով կզեղչենք։ Եվ նաև հատուկ առաջարկ ունենանք, եթե ավելի մեծ կանխավճարով ձեռք կբերեն նաև առաջին փուլի համար։ Ամենամեծ առավելությունը, որ Սասունցի Դավիթ մետրոյի կայարանի հարևանությամբ է գտնվում, գնային առաջարկները իրոք բավականին գրավիչ են։ Գրավիչ այս զեղչային պայմանները գործում են հատկապես 4-րդ մասնաշենքից սկսած, քանի որ առաջին 3 շենքերն արդեն անցել են համալիր փորձաքննության փուլն ու ստացել դրական եզրակացություն։ Առաջիկա օրերին արդեն շինթույլտվությունը կլինի ու շինարարական եռուզեռը կսկսվի, բայց մեկ այլ կարևորագույն փաստի մասին չմոռանանք. առաջին 3 շենքերի դեպքում գործելու է եկամտահարկի հետվերադարձի օրենքը։ Մեր նախավաճարքի փուլը բավականին երկար է տևել և այդ ընթացքում բազմաթիվ գնորդներ իրենց վստահությունն են ցուցաբերել Շանթ ռեզիդենսի և Շանթ հեռուստաընկերության հանդեպ, որի հետ կապված ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել, որ վստահել են մեզ դեռևս նախագծային փուլում և ձեռք են բերել բնակարանները բավականին գրավիչ առաջարկներով։ Ուզում եմ վստահեցնել մեր բոլոր գնորդներին, որ իրենք ի վերջո գոհ են մնալու Շանթ ռեզիդենսում իրենց կատարած ընտրությունից։ Իսկ այդ ընտրության հասցեն այս օրերին Կիևյան 16 հասցեից բացի նաև Մերիդյան Էքսպո կենտրոնում է, Տուն Էքսպո 2024 անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի միջազգային գլխավոր ցուցահանդեսում, այն որ Շանթ ռեզիդենսի առաջարկները նաև այստեղ են գրավիչ ու տարբերվող, վկայում են համալիրի տաղավարում գոյացող հերթերը։ Վահագն Հակոբյան, Հայկ Սուքյասյան, Հորիզոն։ Մեր հաջորդ թողարկումը ժամը 15:00-ին է։